Երևանի հիթիվությունին հիմնական դպրոցի հաշվապան եմ ես։ Ես ուղղակի կուզեի մի քանի բան ավելացնել, ունելի ասատերյան։ Ես կուզեի ավելացնել, որ մենք դպրոցներում յուրաքանչյուր հաշվապահ, ինչպես իր տան գումարը կտնտեսի, մենք այդպես զբաղված ենք մեր գումարները տնտեսելով։ Եթե ես նայել եմ տարեկան նախաշվային գումարը, որ ցանկանում են տանել այդ սպաները, ասենք իմ դպրոցին 6,258,400 դրամ, որը կազմում է գլխավոր հաշվապահ, մեկ դրույք հաշվապահ և մեկ դրույք գնումների համակարգող, բայց դրա փոխարեն ես փաստացի ստանում եմ միայն իմ աշխատավարձը գլխավոր հաշվապահի և ամսական 50,000 գնումների համակարգողին ենք վճարում։ Տարբերությունը մոտ 2,500,000, յուրաքանչյուր դպրոցից եթե տնտեսվի, այդքան 2,500,000-ը դա իմ համար դպրոցի տնտեսական, գրասենյական և այլ հոգսերը, ես այդ տնտեսած գումարով գնում եմ։ Հիմա եթե այդ գումարը տանում են, դպրոցը ավելի վատ վիճակի մեջ է հայտնվում, քան որ հիմա իրականում կա։ Մենք փորձում ենք, ինչպես է տանը լինում։ Ամեն մեկը մտածում է իր բյուջեն ոնց տնօրինի, մենք էլ մեր տնավարի մեր բյուջեն տնօրինում ենք, որպեսզի այդ չեղած բյուջեի մեջ էլ կարողանանք մեր հոգսերը հոգանք և որևէ օր չենք բարձրաձայնել դրա մասին։ Հո, յոլայն գնացել ժողովրդի ասած։ Իսկ հիմա եթե դա տանեն, դպրոցը իսկապես կկանգնի բյուջեի չեղվածքի առաջ։ Եվ բացի դեն ասենք, հա, այսքան, եթե միայն Երևան քաղաքում 200 դպրոց, 1400 մարզերում 1600 հաշվապահ, այլ մնացած հաշվապահներն ու գնումների համակարգողները չեմ ասում, մարդիկ գործազուրկ են մնալու։ Ես 2001 թվականից աշխատում եմ դպրոցում, 23 տարի։ 23 տարի աշխատել եմ, բայց ոչ մի անգամ հաշվապահի ազատելու մասին ես նման խոսք չեմ լսել, որ որևէ համակարգ ինչ-որ մի օր մտածի գործազուրկ սարքելու մասին։ Դրա մասին ոչինչ գրված չի, որոշման մեջ գրված չի ոչինչ, երբանից է, ինչ է, դա անորոշ է, որտեղ դա գործընթաց է, եթե նույնիսկ անեն, դեռ պիտի գնումների մրցույթ հայտարարեն, լոտերով լինի ամեն մարզը Իրանը, Երևան մարզը երևի մի քանի, չգիտեմ։ Ես չեմ կարող, միգուցե այդ հարցին որոշումը կայացրել է ինքը պատասխանի, թե դրանով ինչ պիտք լուծի, համենայն դեպս դպրոցներին դրանից ոչ մի օգուտ բացի վնասի չի լինելու։ Մեր կրթական համակարգը դրանից ավելի ուժեղ է, ընդհանրապես սա։ Այո, ամբողջ հանրապետությանն է վերաբերվում, ոչ միայն, ու դեռ գալիս են մարդիկ, ուղղակի խցանումներ ճանապարհներին մարդիկ դեռ չեն կարողանում։ Մենք ամսի 30-ին ուղարկել են, մինչև այսօր բոլորը հաշվապանները իրար հետ կապ ունեն, բոլորս փորձում ենք ինչ-որ ձևով հասկանալ, բայց մեզ ոչ մի հարցի ճշգրիտ պատասխան չեն տալիս։ Շնորհակալություն։